Ֆրանսերեն 5-րդ դասարան, դաս 8, մաս 3։ Le vacances c'est super. Արձակուրդները հրաշալի են։ Emmanuel raconte. Emmanuel-ը պատմում է։ J'aime bien les vacances. Ես շատ եմ սիրում արձակուրդները։ L'été passé, je suis allé dans la sud, là où il fait le plus chaud. Անցյալ ամառ ես գնացել էի հարավ, այնտեղ, որտեղ շատ շոգ է։ C'est très agréable. Սա շատ զվարճալի է, հաճելի է։ Il fait chaud. Et nous allons à la piscine pour nous rafraîchir. Շոգ էր եւ մենք գնում էինք լողավազան զովանալու համար։ La piscine est très grande et c'est amusant de jouer dedans. Լողավազանը շատ մեծ էր եւ զվարճալի էր այնտեղ խաղալը։ J'aime beaucoup me baigner. Ես շատ եմ սիրում լողալ։ Pendant les vacances, nous aimons surtout visiter des villes qui ne sont pas loin. Արձակուրդների ընթացքում մենք սիրում ենք այցելել հատկապես այն քաղաքները, որոնք հեռու չեն։ Parfois on achète les glaces. Երբեմն գնում ենք պահպաղակ։ J'adore les glaces, surtout celles à la fraise et à la vanille. Ես սիրում եմ պահպաղակները, հատկապես նրանք, որոնք ելակով եւ վանիլով են։ Est-ce que je préfère pendant les vacances? C'est que je peux me coucher tard et me lever tard. Այնինչ ինձ դուր է գալիս արձակուրդներից, այն է, որ ես կարող եմ քնել եւ արթնանալ ուշ։ Enfin, pas trop calme. Այսքանը ոչ ավելին։ Վարժություն 2. Yves raconte. Yves-ն պատմում է։ Pendant mes vacances d'été, je vais en Bretagne. Իմ Ամառային արձակուրդների ընթացքում ես գնացի Բրիտանիա։ Je suis juste au bord de la mer. Ես ծովի ափին եմ։ Comme l'eau est froide. Ջուրը որքան սառն է։ Ce que je préfère, c'est d'aller me promener. Այնինչ ցանկանում եմ, զբոսնելու գնալն է։ Je prends alors mon vélo et je regarde le paysage, qui est vraiment magnifique. Հետևաբար վերցնում եմ իմ հեծանիվը եւ գնում նայելու բնապատկերները, որոնք իսկապես հրաշալի են։ J'aime bien les vaches. Շատ եմ սիրում կովերին։ Իլյանա պախտու, դրանք ամենուր են։ Je m'arrête pour les sarrasins. Ես կանգ եմ առնում նրանց խնամելու համար։ Je vois aussi des chevaux avec leurs poulains. Ես տեսնում եմ նաև ձիերին իրենց քուրակների հետ։ Le soir je rentre et j'ai des jambes en coton. Երեկոյան վերադառնում եմ եւ ոտքերից վրա էլ ուշ չկա։ Բուղ միոկոմ խանդը ավելի լավ հասկանալու համար։ Le plus chaud, ամենաշոգ, սղև խշիկ, թարմանալ, զովանալ, sel à la fraise, des glaces à la fraise, ելակով պաղպաղակ, enfin, pas trop. Բայց դե ոչ չափազանց ուշ։ Ժուստո բող հենց ափին, Իլյանա պախտու, նրանք ամենուր են, պուլեն, մտրուկ, քուրակ, ժելե ժամբ անկոտոն, ոտքերիս վրա էլ ուշ չկա։ Վարժություն 3. Ժլի լա պոեզի է ժապխան պախկող։ Կարդում եմ բանաստեղծությունը եւ սովորում անգիր։ Վիվ լե կուլող, կեցե գույները։ C'est le bleu que j'aime le mieux. Bleu comme un ciel heureux. Սա կապույտն է, որ ես ամենաշատն եմ սիրում, այն երջանիկ երկնքի գույնն է. C'est le vert que je préfère, vert comme l'herbe des prés. Après l'onde. Սա կանաչն է, որը ես նախընտրում եմ, կանաչը ինչպես խոտը, որը հորդառատ անձրևից հետո է։ J'aime le blanc, j'aime le jaune, j'aime le rouge, j'aime l'orange. Սիրում եմ սպիտակը, դեղինը, կարմիրը, նարնջագույնը. Le bonheur est de toutes les couleurs. Երջանկությունը բոլոր գույներն ունի։ Quel est ta couleur préférée? Որն է քո նախընտրելի գույնը? Վարժություն 4. Parlons un peu des vacances. Մի փոքր խոսենք արձակուրդներից։ Gabriel, tu vas où en vacances cette année? Դու որտեղ ես գնալու արձակուրդ այս տարի?
Ժնսե պազանկող, դեռ չգիտեմ։ Նո, մե սեբյանտո լևականս, բայց շուտով արցակուրդ է, վի ժեսե, մե պաղան նսոմ պադակող, բայց իմ ծնողները համաձայն չեն։ Կոմ տուժուղ, մոնպեղ պխեֆեղ լամեղ, էմամեղ լամոնտայն։ Ինչպես միշտ հայրս նախընտրում է ծովը, իսկ մայրս լեռները։ Էտուա, քեզ կտյու տպխեֆեղ, իսկ դու ինչ ես նախընտրում։ Մուա բով, սա մե զեկալ, ես երկուսն էլ նախընտրում եմ, ինձ երկուսն էլ դուր է գալիս։ Էտուա Գաբրիել, քեզ կտյու վաֆեղ պանդան լևականս, իսկ դու Գաբրիել, դու ինչ ես անելու արձակուրդների ժամանակ։ Մուաղյան, ժվե ղեստե իսի, ես ոչ ինչ, ես մնալու եմ այստեղ։ Վի մետյուվա բյան վեղկել կշոս, այո, բայց դու ինչ-որ բան անելու ես։ Ժվե ղանժե մա կոլեկցիոն դը տիմբղը, լիղ, վեղ դյուվելո, էկուտե դը լա մյուզիկ։ Ես պետք է համալրեմ իմ նամականիչների կոլեկցիան, կարդ համ, հեծանի վարեմ և լսեմ երաժշտություն։ Եժվե բոնզե սյուղմոն բալկոն։ Եվ արևայրուք եմ ընդունելու իմ պատշկամբում։ Վարժություն 5 Ժելիլ է տեքստ, սիդսու է ժղպոնդ։ Կարդում եմ ներքևում տրված տեքստը և պատասխանում։ Ու Պոլետ պասատել լևականս, որտեղ է Պոլետը անցկացնելու իր արձակուրդները։ Պոլետը մնալու է տանը։ Էլվաղ էստե ալամեզոն։ Ու պխեֆեղ պասել է վականս լպեղ դը Պոլետ, որտեղ է ցանկանում արձակուրդներն անցկացնել Պոլետի հայրը, ալամեղ ծովափին, քեզ կԳաբրիել վաֆեղ, ինչ է պատրաստվում անել Գաբրիելը, Գաբրիելը վա ղանժե սա կոլեկցիոն դը տիմբղը, լիղ ֆեղ դյու վելո, էկուտե դը լա մյուզիկ։ Պրովերբ Ասացվածք. Ունի ռոնդել ն ֆե պա լ պրինտան։ Մեքսի ձեռնակով գարուն չի գա։ Լա գրամեր սե ֆասիլ։ Քերականությունը հեշտ է։ Կոնժուկցիոն. Շաղկապ։ Շաղկապն ամփոփող բառ է, որն իրար է միացնում նախադասությունները կամ նախադասության անդամները։ Շաղկապները լինում են համադասական, կոնժուկցիոն դ կոորդինացիոն և ստորադասական, կոնժուկցիոն դ սուբօրդինացիոն։ Համադասական շաղկապներ են է, ու, մե, դո, նի, կաղ։ Ստորադասական շաղկապներ են կ, պախս, կ, կյան, կոմ։ Է, և, իսկ, ու, կամ, մե, բայց, իսկ, դոն, դե ուրեմն, կ, որ, պախս, կ, որով հետև քանի որ, կյան, երբ, կոմ, քանի որ։ Մամեղ էմոն պեղ սոն պախտի ապաղի։ Մայրս ու հայրս մեկնել են Փարիզ։ Մոն պեղ է վիոլոնիստ, էմամեղ է պիանիստ։ Հայրս ջութակահար է, իսկ մայրս դաշնակահար։ Փխան սլիվղը, մենուբլի պադը լադոնե ամաղի։ Վերցրու այս գիրքը, բայց չմորանաս այն տալ Մարիին։ Տուա ու մաղի ալե աշտե դյուպեն, դու կամ Մարին գնացեք հաց գնելու։ Դոն դու է դեժա անսենքի եմ կլաս, ուրեմն դու արդեն 5-րդ դասարանում ես։ Ժդիկը Միշել Էվենյու, ես ասում եմ, որ Միշելն արդեն եկել է։ Կոմժսի մալատ ժնվե պալեկոլ, քանի որ հիվանդ եմ դպրոց չեմ գնում։ Ժնվը պաղը գյաղդեսը ֆիլմ, պաղս կնլ նեպա ինտերեսան, չեմ ուզում նայել այս ֆիլմը, որովհետև այն հետաքրքիր չէ։